ենք լսելու ենք Ռոբերտ Վարդանյանի կատարմամբ Լերան Լանջին երգ։ Խնդրեմ։ Lerangin khorni rumen fidai ner habidyan azalangin mishti rumen zavaganer abnutyan yegeknank hayaghchik ner hasnink ayn pensim laran azgi pashpan fidai ner mezi hamar kumamadan Եգեկնանք հայաղջիկ ներ հասնիկ այն տեղ սիմլրան Ազգի պաշտպան վիտահային ներ մեզի համահարկում ուղդան Հասնի կաճանք սուպ կերեզ մանան թապեք արծում կաճուկերից Մեր հարենյանց հողի բաշտ բանը զրգվեց ահան կաճերից Ահա հասանք հայոր յորոտները երեկեք վեղ միգ միասին Ձանե ծաղիք թապեք արծում կարկանք նրանց ուշիմին Ահա հասանք հայոր յորոտները երեկեք մեղ միգ միասին Ձամենք ծաղիք թապենք արծում կարկանք նրանց ուրջիրիմին Ուսեք վսակ հիրեն չիրիմին վարդման ու շահագը մեխահագից Երդենք նրանց հիշատագին չվախեն անգտաջիքից Մեզի համար զոգնացին սիմանի բես վեկաչեն Հոնջում են լերալանջին ազադության պրգիչեն Մեզի համար զոգնացին թատուլի բես վեկաչեն Հոնջում են լերալանջին ազադության պրգիչեն Մեզի համար զոգնացին դաշնակցության վեկաչեն Հորնենջում են Հարաբաղի ազատության պրգիչներ Արե, ասվեմ տղուն ինչ ծաղիք, սենց տղուն ծաղիք Հարգելի արժիվ որ ծաղիք տալ, իրեն մեկեն է պետ, զենք է պետ, լավ տուր կտա հեղին էին, հարգելի հյուրեր, հարգելի հեռուստադիտողներ, եթե նկատում եք, չգիտեմ, ես շատ եմ երկ լսել այս տաղավարում, մոտ 20 հազարից ավել, և ինձ համար դա, որ ասենք կա ճավախքի ոչ է յուրահատուկ, նկատել եք թե չէ, այ իրենց կոլորիտը, այ, գիտեք ինչ, այստեղ ասում են, զանգարում են, ասում են, ձայներ, չգիտեմ ինչ, մեզ միասնությունն է պետք հայրենիքի, ինչ կապ ունի, այս տղան անբեկանելի մաքուր ադամանդ է, ասլած կեզ պահապան տղաջան, Շնորհավորում ենք Ռոբերտ, շնորհավորում ենք քեզ, ընկերներդ ուրախ են, անասելի ուրախ են քեզ համար, արժանացել ես ադամանդի կոչման, սա արդեն պարզ է և ջերմ ծափահարությունները ստանում ընկերներից կողմից։ Նստի, հետո կտեղավորենք,